Սաղմոս 62 Հիրավի իմ անձը Աստծուն է սպասում, նրանից է իմ փրկությունը։ Նա է միայն իմ վեմն ու փրկությունը, իմ պաշտպանությունն է, ես խիստ չեմ սասանվելու։ Մինչև երբ եք մարդու դեմ չարություն նյութելու, դուք ամենքդ սպանվելու եք, ծռված պատի կամ խախուտ ցանկապատի պես եք լինելու։ Նրանք միայն մտմտում են իր բարձրությունից նրան ցած գցելու մասին, սիրում են սուտը, իրենց բերանով օրհնում են, բայց իրենց սրտով անիծում են։ Ով իմանց, միայն Աստծուն սպասիր, քանի որ նրանից է իմ ակնկալությունը։ Միայն նա է իմ վեմն ու փրկությունը, իմ պաշտպանությունն է, պիտի չսասանվեմ։ Աստծուց է իմ փրկությունն ու փառքը, իմ զորությունն, վեմն ու իմ ապավեն Աստված է։ Ամեն ժամանակ նրան հուսացեք, ով ժողովուրդ, նրա առջև բաց արեք ձեր սրտերը, Աստված մեր ապաստանն է։ Արդար և հասարակ մարդիկ ունայնություն են, իսկ բարձրաստիճան մարդիկ ստություն։ Եթե քշերքի վրա դրվեն, ամենքն էլ ունայնության թեթև կլինեն։ Կեղեքելու վրա հույս մի դրեք ու կողոպուտով ունայն մի դարձեք, եթե հարստությունը շատանա, սրտները դրա վրա մի դրեք։ Մի անգամ խոսեց Աստված, ես 2 անգամ լսեցի սա, թե զորությունը Աստծունն է պատկանում։ Ողորմությունն էլ է քոնը, ով Տեր, քանի որ ամեն մեկին իր գործերի համեմատ հատուցում ես։ Ամեն։ Բոլորի սիրելներ, իրապես շնորհակալ եմ եղբայրներ հրավերքի համար եւ ինչպես Մարտուն եղբայրը շեշտեց, առաջի անգամ չէ որ այստեղ ենք, իմ սիրելի կնոջ Սվետաքրոջ հետ, որ ինձ համար սա կարծես հարազատ տուն լինի։ Ինչու? Որովհետեւ այնտեղ որտեղ Աստծո սերը կա, այնտեղ
քեզ լավ ես զգում։ Դավիթ թագավոր ասեց, ես ուրախ եղա, որ ինձ ասացին, թե Տիրոջ տունը գնանք։ Ես էլ ուրախությամբ գալիս եմ այս եղբայրության եկեղեցի տեղական Տիրոջ տունը։ Տեր օրհնե բոլորիդ։ Սիրելիներ, իրապես Հիսուս խաչվեց մեր հանցանքների թողության համար եւ հարություն առավ մեր հավատը արդարացնելու համար։ Աշխարհում բազմաթիվ կրոններ, հավատներ կան, բայց քրիստոնեությունը միակ հավատն է, որ արդարացված է, որովհետեւ Հիսուս ասեց, պիտի մեռնեմ եւ երրորդ օրը հարություն առնեմ ու ասեց ու արեց։ Սակայն շատ աղանների, կրոնների առաջնորդներ այդպես էլ մնացին գերեզմանում, նրանց մարմինները մահից հետո հող էին, Աստծո հրամանով հող դարձան։ Ինչպես որ Մուհամեդը, որ 590 թվականին է ծնվել, երբ որ վրանում մահացավ, հրամայեց, որ ով որ ասի Մուհամեդը մեռել է, գլխատեք։ Դաժան մոտեցում։ Սակայն փառք Տիրոջը, որ մեր Տերը Փրկիչը Հիսուս Քրիստոս նույնն է երեք այսօր եւ հավիտյան։ Եվ մենք երանելի ենք։ Այս աշխարհում ամենաերանելի մարդը, ես ասել եմ ու շարունակ պիտի ասեմ, ճշմարիտ քրիստոնյան է։ Նրանից երանելի բան չկա։ Կուզես եղի երկրի թագավոր, պրեզիդենտ, վարչապետ, կուզես եղի աշխարհի ամենահարուստ մարդը, մեկ ստամոքս ես խափում եւ մի քանի կտոր շոր ես հագնում։ Ինչքան շատ ենք ապրում, այնքան ավելի շատ հաց պիտի ուտենք, շորեր մաշեցնենք, բայց նպատակը որն է, եթե մարդը փրկված չի։ Հիսուս շատ հստակ ասեց. ինչ օգուտ ունի մարդ, եթե ամբողջ աշխարհը շահի, բայց իր թանկ հոգին կորցնի։ Ամենակարևոր եւ գլխավոր քայլը մարդ համար դա ապաշխարությունն է։ Եվ Պողոս առաքյալը ասում է, անգիտության ժամանակները անտեսանելով Աստված ամենտեղ ամեն մարդու պատվիրում է ապաշխարել, որտեղ ապաշխարությունից կախված է մեր հավիտենականությունը։ Աստված ազատ կամք է տվել եւ դա ամեն մարդու որոշելի գործն է։ Սիրելիներ, քանի որ հարության 40 օրերի մեջ են գտնվում, Աստված սրտից հատված է դրել, որ բոլորի շատ ծանոթ է Հովհաննես Ավետարանի 21-րդ գլխի 15-ից 25 համարները։ Հովհաննեսի Ավետարան, ովքեր կուզեն հետևել, 21-րդ գլուխ 15-ից 25 համարներ։ Եվ երբ որ ճաշեցին, Հիսուսը Սիմոն Պետրոսին ասեց. Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ նրանցից ավելի։ Նրան ասեց. այո Տեր, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ։ Նրան ասեց. արածեցրու իմ գառները, եւ դարձյալ ասեց նրան. Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ։ Նրան ասեց. այո Տեր, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ։ Նրան ասեց. արածեցրու իմ ոչխարները։ Երրորդ անգամ ասեց նրան. Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ։ Պետրոսը տրտմեցավ, որովհետև երրորդ անգամ նրան ասեց, թե սիրում ես ինձ, եւ նրան ասեց. Տեր, դու ամեն բան գիտես, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ։ Հիսուսը նրան ասեց. արածեցրու իմ ոչխարները։ Ճշմարիտ ասում եմ քեզ, երբ որ պատանի էիր, ինքդ էիր գոտիդ կապում եւ ման էիր գալիս, որտեղ որ ուզում էիր, բայց երբ որ կծերանաս, ձեռքերդ կմեկնես եւ ուրիշը գոտիդ կկապե եւ կտանե, որտեղ որ չես ուզիլ։ Սա ասեց ցույց տալով, թե դա ինչ մահով կփառավորի Աստծուն, եւ սա ասելուց հետո նրան ասեց. իմ ետևից եք։ Պետրոսն էլ դարձավ, տեսավ այն աշակերտին, ոսկե Հովհաննեսի մասին անշուշտ, որին Հիսուսը սիրում էր, որի ետևից գալիս էր նա, որ նրա լաչկով ընկած ընթրիքի ժամանակին եւ ասեց. Տեր, ով է քեզ մատնողը։ Պետրոսը նրան տեսնելով Հիսուսին ասեց. Տեր, բաս սա ինչ, այսինքն ինչ վախճան կունենա Հովհաննեսը։ Հիսուսը նրան ասեց. եթե ես կամենեմ, որ դա կենա, մինչև ես գամ, քեզ ինչ, դու իմ ետևից եք։ Եվ այս խոսքը դուրս եկավ եղբայրների մեջ, թե այն աշակերտը չի մեռնիլ, բայց Հիսուսը չասեց նրան, թե չի մեռնիլ, այլ եթե կամենում է, որ դա կենա, մինչև ես գամ, քեզ ինչ։ Սա այն աշակերտն է, որ այս բաների համար վկայում է եւ այս բաներն էլ գրեց, եւ գիտենք, որ նրա վկայությունը ճշմարիտ է։ Բայց ուրիշը շատ բաներ կան, որ Հիսուս արավ, որոնք եթե մեկ գրված լինեին, կարծում եմ, թե աշխարհս էլ բավական չէր լինի այն գրված գրքերը տանելու։ Ամեն։ Հատվածի ընթերցանությունը արդեն իսկ բավարար է օրհնվելու համար, սակայն հավաքվել ենք միասնաբար խորհրդացելու այս կարևոր հատվածի շուրջը։ Սիրելիներ, մենք բոլորս շատ լավ գիտենք, որ տես Աստծո զավակներ, որ Աստված սեր է։ Հովհաննես առաքյալը իր առաջին նամակի 4-րդ գլխի
8 եւ 16 համարների մեջ ֆիքսում է, որ Աստված սեր է։ Ով է քրիստոնյան։ Քրիստոնյան սիրո Աստծո սիրո զավակ է։ Այսօր շատ կարևոր է մենք գիտակցենք, որ կարդացած հատվածի մեջ Տեր Հիսուս շատ հստակ Պետրոսին 3 անգամ նույն հարցը տալով ուզում է վերջնականորեն պարզել նրա հոգևոր վիճակը։ Ինչու համար 3 անգամ հարց տալիս, վստահ եմ շատերս գիտենք, որտեղ մեկ այլ կրակի մոտ 3 անգամ Պետրոսի ուրացավ Հիսուսը։ Անշուշտ գիտենք, դա արձանագրված է Հովհաննես ավետարանի 20-րդ գլխի 19-26 համարներում։ Կարևոր նկատենք Պետրոս առաքյալը, որ մեծ խոսում էր հայերեն լեզվով ասած, Տեր, եթե բոլորը գայթակվեն, ես ոչ, ես ամենալավ քրիստոնյան եմ, ինչ է լինի, ես քեզ կդավանեմ։ Ավելին, Պետրոսը ասեց, Տեր, քեզ հետ մահվան հետ պատրաստ եմ գալու։ Մահվան, այսինքն կամավոր իմ կյանքը կդնեմ քո քեզ փրկելու օգնելու համար։ Հիշում եք, Մախքոսից քահանապետի ծառայական չկտրեց, ինչու, որտեղ կարծում էր իր սեփական ուժերով պիտի Հիսուսին պաշտպանի։ Հիսուսը պաշտպանության կարիք չունի, մեր նման տկարարածների միջոցով։ Հիսուս ինչ արեց։ Պետրոսը ինչ ասեց։ Դուրը տեղը դիր։ Վերցրեց Մախքոսի ականջը, դրեց տեղը եւ բժշկեց։ Սիրելիներ, կարևոր որ մենք հասկանանք, առաքյալներին թվում էր, թե իրենք առանց Հիսուսի ինչ-որ բան կարող են անել։ Այսօր ցավոք շատ քրիստոնյաների թվում է, թե առանց Հիսուս Քրիստոսի օգնության կարող են շատ բաներ անել։ Ոչ եւ ոչ։ Շատ հստակ Հովհաննես ավետարանի 15-րդ գլխի 5-րդ համարի մեջ Հիսուս ասեց. առանց ինձ ոչինչ անել չեք կարող։ Չփորձենք իզուր։ Առաքյալները փորձեցին, Պետրոսը մյուսները ձախողվեցին, մենք առավել եւս ավելի շուտ ձախողվենք։ Առանց Հիսուսի ոչինչ չեն կարող։ Իսկ Հիսուսով շատ հստակ ասում է Տիրոջ խոսքը։ Պողոս առաքյալը Ֆիլիպպեսիների նամակի 4 գլխի 13-րդ համարի մեջ ասում է. ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով, հալելույա։ Երբ որ Քրիստոս մեր կյանքի մեջ թագավորի, երբ որ Քրիստոսին վկայենք, մենք հզոր ենք դառնում։ Մարդկորեն հողում օխիր ոչինչ։ Հայտնի զորավար ֆրանսիացի Նապոլեոնը շատ հիանալի ասել, որ շատ եմ սիրում այս միտքը։ Ասել է Հուլիոս Կեսարը, Ալեքսանդր Մակեդոնացին եւ ես ուժով չկարողացանք աշխարհը գրավել, բայց Հիսուս Քրիստոսի սիրով գրավեց Փարք Հիսուսի անվանը։ Այսօր իսլամական երկրներում շատ քրիստոնյաներ կան։ Հարևան Պարսկաստանում, Թուրքիայում, մյուս երկրներում, արաբական աշխարհում թաքնված քրիստոնյաներ շատ կան։ Եվ դա ուրախալի է, սիրելիներ։ Այնտեղ իրենց համար շատ դժվար։ Մենք հանգիստ պայմաններում ենք ապրում, երբեմն չենք անում այն ինչ որ պիտի անենք Աստծո փառքի համար։ Սատանան քնած չի։ Սատանայի նպատակը մեկն է՝ միշտ մեզ շեղել Քրիստոսից։ Դրա համար Տեր Հիսուս ասեց ավետարանի մեջ. արթուն կացեք, աղոթք արեք, որպեսզի փորձան մեջ։ Ինչու՞, որտեղ հոգին հոժար է, բայց մարմինը տկար։ Այս տկար մարմնի մեջ առանց Քրիստոսի մենք չենք կարող հոգևոր վիճակ ունենալ։ Լուկաս 5-րդ գլխի մեջ առաքյալները Պետրոսը մյուսները ամբողջ գիշեր փորձեցին ձուկ բռնել, բայց ոչ մի բան չհաջողվեց։ Ոչ մի ձուկ չբռնեցին։ Որտեղ նայեք, փորձառու ձկնորսներ ձուկ են բռնում, բայց չեն կարող։ Մանավանդ ձկնորսներ, ովքեր ձկնորսության ծանոթ են, գիշերով ավելի հեշտ է ձուկ բռնելը։ Եվ կարդում ենք նույն 21-րդ գլխի մեջ, որ դարձյալ ուզեցին ձուկ բռնել, ոչինչ չհաջողվեց։ Ինչու՞։ Տեր Հիսուս շատ բարձ ասեց. առանց ինձ ոչինչ անել չեք կարող։ Հիմա անդրադառնանք հատվածին։ Եվ երբ որ ճաշեցին 15-րդ համարն է, Հիսուսն ասեց Սիմոն Պետրոսին. Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ դրանցից ավելի։ Նրան ասեց. այո, Տեր, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ։ Նրան ասեց. արածեցրին գառները։ Սիմոն, Հովնանի որդի։ Պետրոս առաքյալը իրականության մեջ մի քանի անուններով է արձանագրված ավետարանի մեջ Քրիստոսի, Սիմոն, Պետրոս, Կեփաս, Շմավոն, դա նույն Պետրոս առաքյալն է։ Ձերն հիշում եք, երբ որ առաջի հանդիպումը եղավ Անդրեաս եւ Պետրոսի հետ, Հիսուս ինչ ասեց։
Սիմոն, Հովնանի որդի։ Ես ձեզ մարդկանց որսորդներ պիտի դարձնեմ։ Նայեք, Հիսուս կատարյալ իմաստությամբ է մոտենում։ Աշխարհիկ մասնագիտությունը ձգտորների փորձում է վերածել հոգևորի։ Դուք բռնել եք հեշտ բան չի։ Հոգին է շահել առավել դժվար է, մանավանդ մեր օրերում։ Այսօր ապաշխարությունները քչացել են, ինչու՞, որովհետև մենք քրիստոնյաներս չենք կարողանում իրական աղերգություններ այնպես ինչպես թե Հիսուս Քրիստոսն է։ Այսօր ցանկացած եկեղեցու առաջնորդների հանդիպ եք խոսեք, նույն ցավով են տարապում, ապաշխարությունները քչացել են։ Սիրելիներ, այսօր Հիսուս ամեն մեկից նույն հարցն է տալիս։ Մենք տնենք մեր անուն եւ մեր հայրենիքը։ Այսից աշնչի որդի կամ դուստր։ Սիրում ես ինձ, դրանցից ավելի։ Այստեղ Տեր Հիսուս նկատի ուներ առաքյալներին 6։ Գիտեք 7 առաքյալով գնացին Սիմոն Պետրոսը այդ 21-րդ գլխի մեջ ասում է գնաք ձուկ բռնելու։ Պետրոսը սիմոնություններ հիշել, ինչ ապաշխարության վիճակը։ Հիմա սխալ չհասկանանք, աշխատելը մեղք չի, բայց նա ուզում էր ավելի շատ ժամանակ տալ աշխարհի գործին, քան հոգևորին։ Ոնց որ իմ ընդունված ասել full time պիտի ծառայել, բայց չէր ծառայել։ Ամորջալ։ Նրա կոչումն էր առաքյալ լինել։ Նրա կոչումն էր խոստակը լինել, բայց նա չէ, գնանք ձուկ բռնենք, տանենք ձուկը ծախենք եւ ապրենք։ Սիրելիներ, այսօր այդ նույն հարցը տալիս է Հիսուս, թե ինձ սիրում ես ինձ։ Մենք ամեն մեկս մտովի պատասխանենք, ինչքան ենք սիրում Հիսուս։ Գործնական Հովհաննես առաքյալը ասում որչակն է, սիրենք ոչ թե լեզվով խոսքով, այլ գործով եւ ճշմարտությամբ։ Տեսական սերը ոչ ոքի պետք չի։ Ակամայից հիշեցի մեր երջանկայի շատակ Սամվել Թամբակյանի հայտի պատմությունը, արագ եղբայրը հաստատ կիմանա, եղբայրներից։ Երբ որ մեկ անգամ Նարդոս եկեղեցում պատմեց, ասեց՝ մի երիտասարդ դպրոցական տղա իր դասընկերուհին է սիրարվում, անընդհատ այլներով, բայց ոչինչ չի ասում։ Երբ որ դպրոցը ավարտում են, հրար եղբայրն էլ է տեղակայած պատմության, անշուշտ։ Երբ որ ավարտում են դպրոցը, աս աղջիկը ամուսնանում, եւ այդ տղան, որը սիրարված էր, դասընկերից մեկ ասում է՝ գիտես այսինչ ամուսնա։ Ասում է ո՞նց, ասում է չգիտեր որ ես իրան սիրում եմ, ինչի ամուսնացել։ Լավ թույլատրություն չի արել։ Սերը պետք է արտահայտել գործնական։ Երբ որ տղան աղջկան սիրում է, պիտի արտահայտվի։ Մենք Քրիստոսին սիրում ենք, պիտի գործնականում արտահայտվենք։ Մեր կյանքը պիտի սերով լցված լինի Աստծո կամքի պես։ Պետրոսը ասեց՝ այո Տեր, դու գիտես որ սիրում եմ քեզ։ Հիմա ես ու դու էլ այսօր կասենք՝ այո Տեր Հիսուս, գիտես որ մենք շատ ենք սիրում։ Գա մի քրիստոնյա ասի քեզ շատ չեմ սիրում։ Նման քրիստոնյա գոյություն չի իրականության։ Բայց ինչքան ենք սիրում, ինչ չափով, ինչ որակով։ Այսօր սիրելիներ, որակով քրիստոնյաների թիվը պակասել է։ Ամեն եկեղեցի մտնող դեռևս ճշմարիտ որակով քրիստոնյա չի։ Եկեղեցին չի փրկում, Հիսուսն է փրկում։ Եկեղեցին ուղղակի մի սքանչելի վայր է, որտեղ ունենում ենք օրինալ հաղորդակցություն եղբայրներ քույրերով միասին։ Այսօր պիտի հիշենք Քրիստոսի մահը, դա սքանչելի պահ է, հիշենք, որ մեր պես, ինպես, քոպես անարժան մեղավորի համար Հիսուս իր կյանքը զոհեց։ Մենք ինչ ենք զոհում։ Անկեղծ շատ քիչ բան։ Բարապ օրեր երբեմն անց ենք ասնում, մոռանալով որ մեր կյանքի ժամանակը սահմանափակ է։ Գիտեք, տանը առաջ մի հետաքրքիր հոդված կարդացի։ Լեհաստանում ասում մեկ ռեստորանում կողմ գիտեք, չէ՞, կոնաձև ասում է այդպես դրած էր ավազ է լցած մեջը եւ ավազը երբ որ կլենտը նստում է սեղանի մոտ պիտի օֆիցիանտը մոտենար երբ որ նստում էր այդ փականը բացում էր ավազը թափում էր եթե մինչեւ ավազի լիարժեք դատարկումը օֆիցիանտ չմոտենար անվճար էր ուտում գիտեք առաջի դարում էթանոսները գիտեք ինչ են ասում Քրիստոս ասեմ այս քրիստոնյաները ինչքան շատ են սիրում մենք ինչի չենք կարող այդպես իրար Այսօր ցավոք քրիստոնյաներս քիչ չեն կարող իրար սիրել Քրիստոսի սիրով ոմանք ինչ մնաց աշխարհի մեջ Տեր Հիսուս ասեց Մատթեոս ավետարանի մեջ անօրությունը շատանալու պատճառով շատերի սերը պիտի սառի Այսօր
սառած թմրած Լավոդիկեի շրջանում ապրում եկեղեցին։ Անշուշտ աստվածաբաններից ոմանք էլ ասում են, որ սիրում ես ինձ դրանցից ավելի, նաև երկրորդ տարբերակ են առաջարկում ոմանք աստվածաբաններից, իբրև նկատի ուներ Հիսուս ձգնորսական ցանցեր ձգներ, անշուշտ գիտեք, որ այդ հատվածում 153 ձուկ բռնեցին, մեծ։ Բայց ես ավելի համամիտ եմ, որ այդ առաքյալների նկատմամբ, որտեղ առաքյալների ներկայությամբ էր ասել, որ մահվան էլ պատրաստ եմ, չեմ ուրանա քեզ, Հիսուս ջան, ի նման քրիստոնյա չկա աշխարհում, ամենալավը ես եմ, ասում է Պետրոսը։ Բոլորը կուրանան, բոլորը, բայց ոչ ես ուրիշ տեսակի քրիստոնյա։ Սիրելիներ, եթե Տիրոջ շնորհքը չլինի, մենք ոչինչ չենք։ Տիրոջ շնորհն է մեզ պահում, Տիրոջ շնորհն է մեզ առաջնորդում։ Պետրոսին Տեր Հիսուս աստիճանաբար դաս է տալիս, գիտեք, 3 անգամ ուրացել էր մեկ այլ կրակի մոտ, գիտենք, Քանապետի սրահում, հիմա էլ ուրիշ կրակ ծովափին Գալիլեայի, որ այժմ նայքուշում էր Տիբերիական ծով, Տիբերոս Կայսրի անունով էր անվանվել, ուրիշ դաս էր տալիս, 3 անգամ, ինչու 3 անգամ, որտև 3 անգամ ուրացավ։ Հիշում եք Հիսուս ինչ ասաց։ Պետրոս ասեց, մինչև քաղաքը 2 անգամ կանչի, 3 անգամ կուրանասից։ Հիսուս է ինչ ես ասում, ես չեմ ուրանա։ Բայց որ ուրացավ, ինչ արեց, դուրս եկավ ինչ արեց։ Դառնապես լացեց։ Մեր մեղքերի համար սիրելիներ, մենք պիտի շատ լացենք, ողբանք։ Գրիգոր Նարեկացին շատ լավ է ասում։ Տեր, ներիր ինձ բազմամեղյալս։ Մենք պիտի արտանանք, մենք պիտի զգանք, որ քանի դեռ մեղավոր մարմնի մեջ ենք ապրում, չենք կարող կատարյալ լինել, բայց պետք է ձգտենք կատարելիության։ Պողոս առաքյալը ասում է նմանով եղեք ինչպես ես Քրիստոսի։ Մենք ջանք անենք ավելի սրբության կյանք ապրելու, որտեղ այն հաճելի է Տիրոջը։ Գարդերը նկատի ունի նորադարձները հատվածի մեջ ավելի։ Նոր հոգիներ։ Նոր հոգիները դեռևս տատանվելու մեջ են։ Երբ որ նոր հոգիներ են գալիս մեր տեղական եկեղեցիներում, եղբայրներ, պիտի ավելի շատ ուշադրություն դարձնենք, մինչև հաստատվեն։ Ես մի եկեղեցում, որտեղ իմ հոգևոր կյանքը անցել է, մեկ եղբայր ունենք, որ հիմա Տիրոջում ննջած է Հակոբ Թորոսյան եղբայր, որ երբ որ մի հոգի մտնել այդ եկեղեցին, ինքն ու կինը մանիքուրը անմիջապես վազում էին, ծանոթանում էին, գուրգուրում էին, խոսում էին, բացատրում էին, թե ուր են եկել, ինչ են եկել։ Շատ կարևոր է հոգևոր խնամատարությունը։ Բիլի Գրեմ եղբայրը մեկ առիթով շատ հիանալի ասել։ Ապաշխարողների 95%-ը նորից աշխարհ է գնում հոգևոր խնամակալության բացակայության պատճառով։ Մեզ մտքով երբեք թող չանցնի, երբ որ հոգի գալի ապաշխարում, ինքն իրեն պետք է աճի, ոչ։ Մանավանդ առաջնորդող եղբայրներից խնդրում եմ, որպեսզի ավելի ուշադրություն դարձնեն նորադարձ հոգիներին։ Նայեք, Հիսուս շատ հետաքրքիր մոտեցումն է, շատ կարևոր։ Ձգնորսությունից զրույցը փոխեց հովության։ Ձգնորսության, թեմայի կանցավորական թեմայի։ Դուք չկարողացան բռնել առաքյալները, ասեց, այս կողմը գցեք ու բանը 103 մեծ ձգներ եկան, ուրախացան, դուրս հանեցին, անհետև Պետրոսին ասեց, արածեցրու իմ գառները։ Շարունակեք։ Ես 16-րդ համը Սիմոն Հովնանի որդի, սիրում ես ինձ։ Նրան ասեց, այո, Տեր, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ։ Նրան ասեց, արածեցրու իմ ոչխարները։ Նայ գառներից ասում է ոչխարները։ Ավելի հասուն քրիստոնյաների, ավելի փորձառու, նորադարձների հետ, ավելի լուրջ աշխատանքի տալի, բայց հովիվը առաջնորդները պարտավոր են Աստծո առջև Աստորամանին հնազանդվելով բոլոր հոգիների հանդեպ հոգատարություն խնամք տանել։ Անգամ 30 տարվա քրիստոնյանը կարիք ունի հովի խնամակալությանը։ Բոլորն է կարիք ունի։ Հովի կարևոր ֆունկցիան է խնամել, բժշկել, սնուցել հոտի անդամներին։ Նայեք, Պետրոսը շատ էր նեղանում, այո Տեր, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ։ Այո, Հիսուս ամեն բան գիտի։ Սաղմոսեկուն շատ հիանալի խոսք ունի,
7-րդ Սաղմոսի 9-րդ համար ասում ով արդար Աստված դու ես սրտեր ու եկամուտած մտքով քննող Աստված ավելին հիշենք Հովհաննես Ավետարանի 2-րդ գլխի 25-րդ հայտնի համարը ասում մեկը պետք չէ որ Հիսուսին ասել մարդուն դա գիտե թե ինչ կա մարդու սրտում է նա Հիսուս գիտի իմ մտքում քո սրտում իմ սրտում ինչ է կատարում հենց այս պահին եւս պետք չի որ յան ասենք ուղղակի պետք է խոնարհվել Հիսուսի առջև հնազանդվել իր աստվածային կամքին Հովվական կոչում ունեցող անձը պետք է մեծ սեր ունենա Հիսուսի հանդեպ երբ որ ծառայողը մեծ սեր ունի Հիսուսի հանդեպ կսիրի նաև հոտը ասենք ժողովրդին Իշեմ տարի առաջ մի հետաքրքիր պատմություն լսեցի ասում եմ մի եկեղեցի հովիվ անսպասելի հեռանում ես աշխարհից եւ օգնական հովիվ երիտասարդ է 20 տարեկան եւ Կիրակի առաջի Կիրակին է պիտի գնա եկեղեցի քնից չի արտան մայր որդել Մայր ասում տղաս արտնասի պիտի գնաս եկեղեցին ասում ման ջան հոգնած եմ ինչ քնեմ հետո այդ տղա դու ես հովիվ արդեն Սիրելիներ հոգևոր գործը կատակ բան չի Վայ բարձկան հովիվներն ասում է Տիրոջ խոսքը վայ Սիրելիներ Հիսուս ավետարանի մեջ Հովհաննեսի շատ կարևոր խոսքեր ասում որ երանի թե դաջվեր մեր մտքին սրտին ձեռքերին ոտքերին ամբողջ մարմնի վրա Հիշենք Հովհաննես ավետարանի 13-րդ գլխի 34-35 հայտնի համարները Նոր պատվիրան եմ տալիս ձեզ որ իրար սիրեք ինչպես ես ձեզ սիրեցի Եվ դուք էլ իրար սիրեք սրանով գիտենան ամենքը թե իմ աշակերտներն եք եթե իրար վրա սեր ունենաք որ սերից Քրիստոսի սերը Հալելույա Նայ, հետաքրքիր է։ Հիսուս ասեց անածեցին ոչ կարի։ Կարած ասեմ Հիսուս ջան, ապեն քիչ կլուքացավ։ Բայց դրանով չավարտեց։ Նայ, հետաքրքիր է 17-րդը։ Երրորդ անգամ ասեց նրան. Սիմոն Հովնանի որդի, սիրում ես ինձ։ Պետրոսը տրտմեց։ Որտեւ երրորդ անգամ նրան ասեց, թե սիրում ես ինձ, եւ նրան ասեց. Դե դու ամեն բան գիտես, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ։ Հիսուս նրան ասեց. Արածեցրու իմ ոչխարները։ Նայեք, Պետրոս, ինչ ես տրտնում։ Դու 3 անգամ ուրացար Հիսուսին մեկ այլ կրակի մոտ։ Մեզ խոսում էի, ես նենց, մավանդ պատրաստ եմ քեզ պահպանելու համար, պաշտպանելու։ Բոլորը գայթակվում, ես չեմ գայթակվում, ես անմլավն եմ։ Դա հիմա հիշի։ Պետրոսին Հիսուս աստիճանաբար հիշեցնում էր մեկ այլ կրակի մոտ, որ 3 անգամ ուրացար Էլ մեզ մի խոսա, այլ գործ արա, հնազանդվի իմ կամքին։ Ձեն Աստված ուզում է, որ մենք ավելի քիչ խոսենք, շատ գործ անենք։ Պետրոսը ոչ թե պիտի տրտմեր Հիսուսի հարցից, այլ պիտի տրտմեր իր անհաճելի վիճակի գործարջ։ Եփեսացի 4:39 համար մեջ Տիրոջ խոսքը ասում է. «Եվ մի տրտմեցնեք Աստծո Սուրբ Հոգին, որով կնքվեցաք փրկության օրվա համար»։ Մեր մեղքերը հանցանքները տրտմեցնում են Հիսուսին, մեզ հեռացնում են Հիսուսից։ Եբրայեցիների նամակի մեջ Պողոս առաքյալը ասում է. «Տակավին պատերազմելով հակառակ չեք կացած մեղքին»։ Մենք պիտի հասկանանք, որ հոգևոր պատերազմի մեջ ենք։ Մեր սիրտը թաթերաբեմ է, չարի բարի պայքարի։ Եթե մեղքի մեջ չպատերազմենք, կպարտվենք ամեն օր։ Իսկ պատերազմելու ժամանակ մենք ապավինելու ենք միմիայն Հիսուսի օգնությամբ։ Միայն Հիսուս կա։ Պետրոսը թեկուզ տրտմել էր, ներսրտվել էր, բայց Հիսուսը ասեց. արածեցին։ Հիմա արդեն լավ դասը ստացավ Պետրոսը։ Էլ Այս կողմ անգամ իրենք չեք ալթելով, սուսուփուս, հնազանդվելով Հիսուսի կամքին, հավատարմությամբ եւ սիրահոժար պիտի Աստծո հոտը արածեցներ։ 18-19 համարներ են անդրադառնում։ Ճշմարիտ ասում եմ քեզ, երբ որ դու պատանես ինձ ես գոտի տալ, եւ ման էր գալիս որտեղ որ ուզում ես, բայց երբ որ կծերանաս, ձեռքերդ կմեկնես եւ ուրիշի գոտիդ կկապես եւ կտանե որտեղ չես ուզում։ Դասես ցույց տալով, թե ինչ մահով կարավոր է Աստծուն։ Դասելուց հետո դրան ասել, իմ ելերից եք, ամեն։ Նայեք, Հիսուս մարգարեական խոսք է ասում, Պետրոսի վախճանի մասին, որ գիտենք 68 թվականից
պատմական տվյալների Ներոն Կայսեր հրամանով Պետրոսին խաչեցին, բայց Պետրոսը նայեք շատ հետաքրքիր բան է կատարում այդ բանը։ Ասում է արժանի չեմ տիրոջ պես խաչվել, գլխի վար խաչել։ Գիտեք։ Կարծում եմ մեզանի շատերը Հենրիկ Սանկևիչի երթասը կարդացել, այնտեղ շատ մանրամասն է այդ մասին։ Թե Պետրոսին, թե Պողոսին նույն օրը տանում են, անշուշտ գիտենք Պողոսին գլխատում են, բայց Պետրոսին խաչում։ Ես արժանի չեմ տիրոջ պես խաչվելու, գլխի վար խաչել։ Եվ խաչում։ Սիրելիներ, կարող ենք միշտ հիշենք, որ քանի երիտասարդ ենք, պատանի ենք, կարող ենք մեր մարմինը կառավարել, մեր ուզածը հագնել, վազվզել, դե մեկ է գնանք ֆուտբոլ խաղալու։ Ես իմ հասակակից եղբայրներին չեմ կարող լավ վազել։ Իսկ երիտասարդ պատանի ժամանակ ես խաղացել եմ ֆուտբոլ։ Ես շատ լավ եմ խաղացել Աստծո օրհնությամբ, բայց հիմա չեմ կարող։ Մի քանի 15 մետր վազեմ կհոգնեմ։ Բայց դա չի խանգարում, որ ինձ ամեն առավոտ գրեթե մոնումենտում քայլում եմ, ես մոնումենտ եմ անում, երբեմն տիկնոջ հետ, երբեմն առանցին։ Քայլում ենք շատ օգտակար է։ Եթե վազել չես կարող, քայլի, շարժումը կյանք է, ասել է փիլիսոփաներից մեկը։ Շատ օգտակար է։ Բոլոր դեղերից ավելին օգտակար է։ Պողոս առաքյալը Հռոմեացիների նամակի մեջ հետևյալ կարևոր խոսքն է ասում։ Հռոմեացիս 14:8։ Եթե ապրենք, Տիրոջ համար ենք ապրում։ Եթե մեռնենք, Տիրոջ համար ենք մեռնում։ Ուրեմն թե ապրենք, թե մեռնենք, Տիրոջն ենք պատկանում ամեն Հիսուսին։ Երանի թե մեր կյանքով, մեր մահով Տեր Հիսուս արժանի ձևով փառավորվի։ Կարևոր մենք հիշենք, որ Աստված մեզ սիրում է հավիտենական սիրով։ Երեմիա 31:3։ Նայեք հատության գրքի մեջ մենք կարդում ենք, որ Այսա 7 եկեղեցիված նամակները ինչ կարող հորդորում են այսօր մեզ։ Նախազգուշացնում է բոլոր եկեղեցիները, հորդորում է ինչպես քաջալերվել հավատքի մեջ։ Սիրելիներ, Աստծո խոսքը ամեն օր մեզ նախազգուշացնում մեր հանցանքների մեղքերից զգուշանալու, ճիշտ Աստվածահաճո կյանք ապրելու համար։ Հայտնություն 2:4-ի մեջ Եփեսոսի եկեղեցու շտակին ինչ ասում Տիրոջ։ Քո առաջվա սերը թողել ես, անկեղծ լինենք։ Երբեմն մենք էլ տկարանում ենք եւ այն առաջվա սերը չենք ունենում գործնականում։ Հիշում եմ ապաշխարության ժամանակ իմ մոտ ուրիշ էր։ Հիմա էլ լավ է, փառք Աստծո, բայց երբեմն տկարանում եմ։ Բայց պիտի նորոգվենք։ Այո, հոգեվոր փորձառություն ունենք, բայց երբեմն սերը տկարանում է։ Դրա համար պիտի անընդհատ կրակի վրա ինչ անենք, փայտ դնենք, հոգեվոր փայտեր, տաքացնենք մենք մեզ, հոգեվոր Աստծո խոսքով, որպեսզի կարողանանք հոգեորապես աճել, Քրիստոսի սիրո մեջ աճել։ Աստված գաջած զավակներ չի ուզում հոգեոր կյանքի։ Հոգեորապես պիտի աճենք։ Իսկ աճելու ժամանակ պիտի լինեն դժվարություններ, հալածանքներ։ Հիշում եք, Եվ Մատթեոսին ուղղված 2-րդ նամակի 3-րդ 12-րդ համարի մեջ Պողոս առաքյալը ասում է, ով կամ Աստված պաշտությամբ ապրել ինչ պիտի անի, հալածանք պիտի դի։ Շատ բարձ է ասում, հալածանք Հիսուսի անունի համար։ Ավելին, Տեր Հիսուս Հովհաննես ավետարանի մեջ շատ հստակ է ասում 15-րդ համարի մեջ։ Ծառան իր տիրոջից մեծ չէ։ Եթե ինձ հալածեցին, ձեզ էլ են հալածել։ Հիսուս ուրիշ ճանապարհ չփնտրել։ Եթե ուզում եք Աստվածահաճո կյանքով ապրել, հալածանքներ պիտի լինեն։ Բայց սա չի նշանակում արհեստական հալածանքներ ստեղծենք մեր կյանքում, ասենք Հիսուսի անունի համար։ Իշեմ տանի առաջ մի հետաքրքիր օրինակ լսեցի, պատմեմ մեկ մեծահասակ եղբայր եկեղեցում, երբ որ այս նյութը քարոզում է հովիվը, հալածանքի մասով դե հալածանք կրին, գնում է Վարշավի մեջ։ Երբ որ նստում է Վարշավի մոտ մազերը սարքի, տեսնում է շատ ներողություն, անհաջող նկարներ կանանց, եւ ասում է Հիսուսի անունով ասում այդ նկարները բոլորը հանիր։ Այս երիտասարդը անապաշար աշխարհիկ, ասում է հայրիկ ջան, նստի հանգիստ մազերը նորոգի սարքեմ գնա։ Չէ, քեզ ասում Հիսուսի անունով դի հանես։ Այս երիտասարդը 1-2 մի հատ ապտակում է ասում է թող գնա, էլ ինչ ես եկեի խանգարում։ Եվ դա աշխարհիկ անապաշխար։ Սակայն մի եկեղեցի ասում է գիտեք Հիսուսի անունի համար հալածվեցի։ Ինչ եղավ ասում է հովը։ Ասում է դե արդեն պատմությունը գիտեք։ Հիսուսի անունի համար ապտակ ստացա։ Դա Հիսուսի անունի համար չէ։ Դա խելքի տկարության պատճառով է։ Աստված ուզում է որպեսզի մենք թե մեր կյանքով, թե մահով ճշմարիտ ձևով փառավորենք Աստծո մեծ ու սուրբ անունը։ Ասենք առաջ 20-21-րդ համարները։ Պետրոսն էլ դարձավ տեսավ այն աշակերտին, որին Հիսուս սիրում էր,
որի հետևից գալիս է, նա որ նրան ընկավ մի քիչ ժամանակ եւ ասեց. Տեր, ով է քեզ մատնողը։ Պետրոսը սան տեսնելով Հիսուսին ասեց. Տեր, Հիսուսին ասեց. Տեր, բայց սա ինչ։ Գիտեք, քրիստոնյաներից ամենադժբախտ մոտեցումներից մեկը այն է, որ ավելի շատ հետաքրքրված ենք ուրիշ եղբայրների քույրերի ծառայությամբ, քան մեր անձնական։ Քեզ ինչ։ Այս եղբայրը այս քույրը ոնց է ծառայում, ինչ է ծառայում, ինքն իր արած եմը պատասխան տալու։ Դու աղոթի բոլոր եղբայրների քույրերի համար, անապաշխարների դարձի գալու համար։ Դու քո բաժինն արա հավատարմությամբ, վարձք Աստվածանից ստացի։ Հիմա ասենք հրար եղբայրը, Մարտուն եղբայրը 50 հոգի ասենք ապաշխարության առողջություն թե 25 հոգի ինչ նշանակություն ունի։ Դա մեր սրանից, այո կուրախանանք Աստծո հեշտակներից, բայց մենք մեր բաժինը առաջնորդ ենք անդարձ հոգիներ։ Մեր բաժին ծառայություն անենք։ Գիտեք, սենց հայտի խոսք կա ժողովրդական, ով ոչի շանում, նա երբեք չի սխալվում։ Պետք է աղոթել մանավանդ մաստավոր առաջնորդող եղբայրների, երգչախմբի, բոլոր ծառայողների համար, մանուկների մեծ ծառայող եւ բոլոր ծառայությունների համար։ Սա շատ կարեւոր է։ Չաղոթող քրիստոնյան մեռած քրիստոնյա է։ Եթե չաղոթում, ուրեմն կյանք չկա մեջ։ Զուգի չկարդացող քրիստոնյան մեռնող քրիստոնյա է։ Ես անում որ քրիստոնյաներ կան, որ ծարիստեր Աստվածաշունչ չեն կարող։ Հայտի պատմություն կա, ասում մի քույր երկար ժամանակ մեծ ասակույր հանկարծ ոչ ոք իր վրա չվերցնի, ոչ մեկի չի վրա։ Մեկա ժամանակ եկեղեցի չի գնում, հովիվ այցելում է, ասում է Աստվածաշունչը կարդում ես, ասում է չէ, ակնոցս կորցրել եմ։ Ինչ է ակնոց, չգիտեմ։ Լավ ասում եմ Աստվածաշունչը դեր։ Բերում եմ տեն ակնոցը Աստվածաշունչ մեջ փոշին էլ բերեն նստած, լավ, ջիգարով։ Ասում է քույրի բաս մեր ակնոցը չկա։ Էսա։ Եթե Աստվածաշունչը կարդար, ակնոցի տեղն էլ կիմանար։ Կարևոր է որ մենք հավատարիմ կարդանք։ Նայեք, Պետրոսը իմանալով իր վախճանը ուզում է հետաքրքրել Հովհաննեսի վախճանի մասին։ Այստեղ մի քանի կարծիք կա աստվածաբանների կողմից, ոմանք ասում են իբրև Հովհաննեսը հետ որ միասի ծառայություն արել եւ Հովհաննեսին շատ է սիրում, թե Հովհաննեսը իրանց տարիքով փոքր էր եւ Հիսուսի աշակերտն է, եւ երկրորդ կարծիքը այն է, որ հետաքրքրասիրությունից դրդված։ Ավելի հարմար եմ տեսնում հետաքրքրասիրությունից դրդված։ Այսօր շատերը հետաքրքրասիրությունից դրդված։ Ասի եղբայրացի քունի ինչ արեց, ոնց արեց, ուր գնաց, ինչ արեց, ոնց եկա, ոչ գնաց, ոչ։ Դու քո բաժին արա հավատարմություն։ Հիսուս պատասխանում է. Եթե ես կանում եմ, որ դա կենամ ինչև ես գամ, քեզ ինչ, դու իմ ետևից ես։ Այսինքն դու քո ծառայությունը հավատարիմ արա, քո ինչ գործնա Հովհաննեսը ոնց կհեռանա աշխարհից։ Այդտեղ նայեք, հետաքրիր է մարդկային մոտեցումը։ Այդտեղ ասում է դուր տարածվել եղբայրները ասում են ասել, բայ, ուրեմն Հովհաննեսը չի մանալ, ինչով Հիսուսի երկրորդ գալուստը։ Ասում են, հա, քիչ փչալ, իրար ասել, բայց Հիսուսն այն չի ասում։ Ասում է, եթե ես կամեմ, որ նա կենամ ինչև ես գամ, ես ինչ, մեզ ինչ, ով և կմահանա, դա մեր որոշելու բանը չի, ոչ էլ հետաքրքրության բանը, դա Աստծո գործ է, որտեղ մարդկան սահմանված է մեկ անգամ մեռնել, դրանից հետո դատաստան է Աստծո արդար, ավելի տիրոջ խոսք ասեմ, մարդը կապի 70 տարի, եթե զորությունով 70, նրա փառքը ցավ և աշխատանք, այս մեղքի աշխարհում շատ ես ապրում, շատ մեղքեց գործում, շատ հոգսեր ես տեսնում, շատ դատուցավ, բայց կարևորը Հիսուսից անբաժանվում։ Հիսուս մեր բեռը կրում է սիրում։ Մենք թույլ տանք, մենք խոնարհվենք, Հիսուս լավագույնն անում ինձ համար, քեզ համար, քան թե մենք արժանի ենք։ Եվ ուզեմ անդրադառնալ վերջի երկու համարներին, Զայն աշակերտն է, որ այս բաների համար վկայում են, եւ այս բաները գիտենք, որ նրա վկայությունը ճշմարիտ է։ Հիմա ինչից համոզվենք, որ Հովհաննես առաքյալի վկայությունը ճշմարիտ է։ Սուրբ Գիրքը պատասխանը տալիս է։ Եվ Սուրբ Գիրքը ցանկացած մարդու, ցանկացած հարցի լիարժեք պատասխանը տալիս է։ Փորձենք նայել Սուրբ Գրքով։ Առաջ Հովհաննես նամակի առաջի գլխի առաջ երկրորդ համարները։ Այն որ սկզբից էր, որ լսեցինք, որ մեր աչքերովը տեսանք, որին նայեցինք, որ եւ մեր ձեռքերը շոշափեցին կյանքի բանի համար
եւ կյանքը հայտնվեցավ եւ մենք տեսանք եւ վկայում ենք եւ պատմում ենք ձեզ հավիտենական կյանքը, որ հոր մոտ էր եւ երևացավ մեզ։ Ամեն։ Հովանես Առաքյալը անձամբ Հիսուսի հետ շփվել էր, խոսացել էր ավելին Հիսուսի սիրելի աշակերտներ, ավելին հարցրեց Հիսուսին փարվելով ով է քեզ մատնողը, այսինքն շատ անմիջական շփում։ Մեկին որ ուզում ես ճանաչես, սիրես պիտի մոտիկից ճանաչես։ Սերը եւ սիրահարվածությունը տարբեր բաներ են։ Սիրահարվել կարելի է անծանոթ մարդու, մսխալ չհասկանում, չասենք ես ինչ։ Սիրել կարելի ճանաչելուց։ Ես իմ կնոջը սիրում եմ, որտեղ ճանաչում արդեն բավական տարիներ։ Ես Հիսուսին ավելի սիրում եմ, որտեղ Հիսուսը իմ անձնական փրկիչ է դեպ։ Որտեղ ինպես մեղավորի համար Հիսուս իր կյանքը չխնայեց։ Սա սքանչելի է։ Սա մարդկային բառեր անզոր են արտահայտելու այն գործը, որ Հիսուս արել է մեզ համար իրականում։ Մենք շատ բան հիմա չենք հասկանում։ Եկին գնանք ավելի կբացվի։ Ճշմարիտ էր, որտեղ Հովանեսը ականատես է եղել Հիսուսի կյանքին։ Եվ վերջի 27-րդ համարը ընթերցենք, բայց ուրիշ էլ շատ բաներ կան, որ Հիսուս արա, որոնք եթե մեկ գրված են, կարծում թե աշխարհս է բավական չէ լինի այն գրված գրքերը տանելու։ Ամեն։ Նայեք շատ կարևոր է մի հատ նուրբ պահ կա։ Մենք գիտենք, որ Քրիստոսի 4 ավետարան կա։ 3-ը սինոպտիկ կամ նույնանման, Հովանեսը տարբերում է ոչ առանց։ Բայց 4 ավետարաններում, եթե ուշադիր հետևել ենք ընթերցանության ժամանակ, կնկատենք շատ կարևոր մի բան։ 4 ավետարաններն էլ ընտրովի դեպքեր հատվածներ են Հիսուսի կյանքից արձանագրել։ Դրա համար առաքյալը ասում է, եթե մեկ գրված լեր Հիսուսի գործը, կյանքը, խոսքը, եթե երկին մոլորակը բաց գրադարներ եւ վերքերը շարվեր մինչեւ, չգիտեմ, տեզեր, չէ բաբա։ Ինչու՞։ Ինքը սուբյեկտն է տալիս։ Ոնց համոզվենք, որ սա ճիշտ է։ Սուբյեկտը շատ հստակ է ասում։ Նայենք։ Հիշում եք Հովանես Մկրտիչը, որ աշակերտներն ուղարկում է, Հիսուսի մոտ բանտից։ Հիշում եք ինչ անում։ Գնացեք, տեսեք, ինքն է թե ուրիշին սպասում։ Նայեք ինչ ասում է։ Մատթեոս 11-րդ գլխի 4-5-րդ համարները կարդալ։ Գնացեք Հովանեսին, պատմեցեք ինչ որ լսում եք, ասում է Հիսուս։ Կույրերը տեսնում են, կաղերը քայլում են, որոտները սրբում են, խուլերը լսում են, մեռելները հարություն են առնում, աղքատներին ավետարան է քարոզում, հալելույա, ամեն։ Բայց հիմա գիտեք, որ մի քանի կաղի կույրի մասին է ավետարաններ արձանագրություն տալի, բայց իրականում շատ են։ Հիսուս կարող էր մեկ խոսքով տասնյակ, հարյուրավոր, հազարավոր կաղերի քայլել տալ, կույրերի տեսողության տալ, Հիսուսի համար անկայել ոչինչ չկա։ Բայց նայեք պատասխանը շատ լավ տալիս է ինչու է այդպես Հովանես ավետարանի բալանի համար է հիշենք։ Հովանես ավետարանի բալանի համարն է 20-31-րդ համարը։ Թեկուզ ոմանք ցավոք անգամ քարոզիչներ շփոթում են Հովանես 3:16-ի հետ։ Հովանես 3:16-ը, ինչպես Մարտին Լութերն ասել, Աստվածաշուչն է մեկ նախադասությամբ։ Հակից ավետարանը։ Նայեք 20:31-ն։ Սրան գրվեցան, որ հավատաք, թե Հիսուսն է Քրիստոս Աստծո որդին, որ հավատալով կյանք ունենաք նրա անունով, ամեն։ Այսինքն 4 ավետարաններում այնքան արձանագրություններ կան, որ ամեն մարդ գրագետ, թանգարագետ, լսի, կարդա կամ քարոզ լսի, չգիտեմ, ապաշխարի իր ազատ կամքով։ Ապաշխարությունը ստիպողական չէ, եւ Աստված ազատ կամք է տվել ամեն մարդու։ Ապրի, ինչքան կուզես ապրի։ Լավ պատասխան տա Պողոսի միջոցով։ Մարդկանց համար սահմանված է մեկ անգամ մեռնել, նրանից հետո դա 10 տան։ Ազատ ապրի, անկախ ապրի քեզ, բայց մի օր հիշի։ Աստծո առջև պիտի պատասխան տաս։ Առաջ Հովանես 4-րդ գլխի 8-րդ համարը կուզեմ հիշեցնել։ Ամեն ինչից առաջ միմյանց նկատմամբ անկեղծ սեր ունեցեք, քանի որ սերը ծածկում է մեղքերի բազմություն։ Ներողություն, առաջի Պետրոս 4։ Մեղքերի բազմություն ասելով նկատի ունի մարդկանց թերություններն ու տկարությունները, թուլությունները։ Մի ասայս եղբայր այս քուրեջ տկարություններ, թուլություններ։ Ոչ, Քրիստոսի սիրով սիրի։ Որտեղ դա է Աստծո կամքը։ Ոչ մեկս էլ կատարել չենք, սկսած ինձանից։ Ունենք մեր մարդկային տկարությունները, թուլությունները, բայց Հիսուս մեզ սիրեց, չէ՞։ Մեզ համար իր կյանքը չխնայեց։
մենք ինչենք դժվարանում մեր եղբայրներին, քույրերին սիրել Քրիստոսի սիրով, որտեղ Աստծո կամքն է։ Սիրեցեք իրար, ինչպես ես ձեզ սիրեցի, Հիսուս այդպես պատվիրեց։ Ավելին, Գաղատացիների նամակի մեջ, Պողոս առաքյալը ասում 5:17 համար, մեջ դուք ազատության համար կանչված եք եղբայրներ, ձեր ազատություն պատճառ չտաց եք նալու։ Այլ սիրով իրար ծառայեցեք, հալելույա, փառք Տիրոջը։ Եվ կուզեմ մի փոքրիկ պատմությամբ ամփոփել պատգամը։ Պատմի տարիներ առաջ մի փոքրիկ ընտանիք էր ունում, հայր եւ մեկ որդի են ունում մինուճար։ Եվ այս տղան անհաջող կյանքով ապրում եւ բանտ է գցում մարդասպանության համար։ Եվ մի քանի տարիներ նստում է եւ այնտեղ Գեդոյի եղբայրները այցելում են, Գեդոյի մասին շատերս գիտենք անշուշտ, Կազմակերպություն Աստվածաշնչի կտակարանները կտակում եւ այժմ բանտերի վանդանուց դեպոստի եւ այլն։ Եվ այցելում են այս եղբայրը, այս բանտարկյալը ապաշխարում է Քրիստոսով իրենց եղբայրն է դառնում։ Այս տղան որ ապաշխարում արդեն խիղճը տանջում է։ Ես ինչ վատ բան արեցի հայրիկի հանդեպ, որտեղ արդեն բավական ծեր են ծնողները եւ ասում է որ արդեն մի քանի օր ունեն բանտից ազատվի, հեռագիր է ուղարկում ծնողներին։ Բաբջան, մամջան, այսինչ օրը, այսինչ ժամի ես պիտի գամ տուն, գնացքով։ Իրենց տունը լինում է գնացքի կանգարից 200 մետր առաջ։ Ասում է, եթե ինձ ընդունում եք, եթե ինձ սիրում եք, իրենց տունը սեփական է դու։ Ծառի վրա սպիտակ սավան մի հատ կապեք, որովհետեւ տեսնեմ խաղաղությամբ ինձ սիրով ընդունում եք։ Եվ այս տղան երբ որ գալիս է գնացքով, հասնում է իրան ստամոտ անչափես անհամբեր նայում է, տեսնում է բոլոր ծառերի վրա սպիտակ սավաններ։ Եվ աղի արդյունքով մոտենում է, մտնում է տուն, հայրիկին մայրիկին համբուրում է, անառակ որդու պես, ասում է հայր մեղանչեցի եւ հայրը մայրը սիրելն է։ Ծնողը երբեք չի կարող իր զավակին սիրել։ Այսօր ես շատ եմ զարմանում, որ որոշ պատմություններ լսում ես, որոշ երեխաներ ասում են, թե իրենց ծնողներին այսինչից անինչից ինչ շատ է սիրում։ Ոչ, ծնողը հավասարապես է սիրում։ Կարող է մեկ այդ մի երկու բառ ավելի պակաս խոսա, դա ուրիշ է։ Բայց չի կարող պատահի ծնողը ասնիվ, աստվածավախ ծնողը իր երեխաներին չսիրի։ Բոլորին է սիրում։ Եվ սիրում է ամենացորդը։ Թող Աստված օրհնի ամեն մեկիս եւ միշտ հիշենք այս կարևոր հարցում այսօրվանից թող մնա մեր սրտի մեջ։ Սիմոն, ով նանի որդի, սիրում ես ինձ։ Ամեն մեկս մեր անուն հայրանուն այսինչի որդի, սիրում ես ինձ։ Սիրում ես ուրեմն հնարությամբ, հնազանդությամբ ծառայել Աստծո փառքին։ Թող Աստված առատապես օրհնի ձեզ բոլորին իր փառքի համար։ Ամեն։